Ես ենթադրում եմ, որ բանակցությունների ընթացքում եւ պայմանագրի տեքստի շուրջ աշխատանքների ընթացքում եղել են որոշակի հոդվածներ կամ հոդվածներում որոշակի դետալներ, որոնք ընթացքում համաձայնեցված են եղել, բայց հետագա ուրեմն խմբագրումներին Ադրբեջանը հետ է կանգնել այդ համաձայնություններից եւ մենք շարունակաբար պնդել ենք, որ համաձայնեցված հոդվածների շուրջ պետք է պահպանվեն այդ համաձայնությունները։ Ես չեմ կարող փաստաթղթի այդ բացահայտել, հատկապես որ դա անընդհատ աշխատանքային փուլում է գտնվում եւ ամեն խմբագրումից հետո որոշակի փոփոխություններ են տեղի ունենում։ Այնուամենայնիվ շատ կարևոր է, որ այդ փաստաթղթի բանակցությունները տեղի ունենան ոչ թե այդպես օնլայն ռեժիմով, այլ բուն բանակցությունների ընթացքում եւ խոսակցության ընթացքում համաձայնությունները ձեռք բերել։ Թողեք ասել, հայկական թե ադրբեջանական կողմն է հետագայում հետ կանգնել նախապես այդ նշած համաձայնություններից։ Ես արդեն ասացի ադրբեջանական կողմի մասին խոսքը եւ նաեւ ասացի, որ հայկական կողմը շարունակաբար պնդում է, որ այնինչ արդեն իսկ համաձայնեցված է, պետք է պահպանվի եւ հետընթաց դրանից անել չի կարելի, այդ թվում եւ նաեւ ընդհանուր առմամբ բանակցությունների սկզբունքների մասին։ Պարոն Խանդանյան, Էրիկ նաեւ Ալեն Սիմոնյանն ասաց, որ մի բան պայմանավորվում են, բայց հետո տեսնում է, որ Ադրբեջանը թղթի վրա հրաժարվել է իր ձեռքբերված այդ պայմանավորվածություններից, այսինքն Ադրբեջանը ոչ ուսալի գործընկեր է։ Ինչ հույս կա, որ եթե անգամ ստորագրվի, ինքը իր ստորագրության տերը կլինի խաղաղության պայմանները։ Բացահայտում չէ, որ Ադրբեջանը հուսալի գործընկեր չի եւ իսկապես բանակցությունների ընթացքում բանակցված եւ համաձայնեցված մի շարք դետալներ հետագայում փաստաթղթում իր արձանագրումը չի գտնում, բայց եթե մենք դուրս ելնենք այն կանխավարկածից, որ մեկ է հույս չկա եւ ինչ էլ ստորագրվի հետագայում լարվածությունը չի ավարտվելու, ապա իմաց չկա բանակցությունների եւ մեր բանակցությունների ամբողջ իմաստն էլ հենց դա է, որպեսզի լարվածությունը նվազեցվի եւ որոշակի շրջանակ ձևավորվի համագործակցության, բանակցային համագործակցության, որից հետո հնարավոր կլինի տարածաշրջանում կայունություն հասնել։ Իսկ այս փուլում նոր սադրանքի հնարավորություն տեսնում եք։ Գիտեք, ես չէի ցանկանա նման կանխատեսում անել, բայց ընդհանուր առմամբ վերջին շրջանում վերջին ամիսների ընթացքում, հա, 2023 թվականի երկրորդ կիսամյակում բանակցությունների այսպես առաջընթաց չգրանցել, անընդհատ այդ մտահոգությունն է առաջ բերում, որ հնարավոր է լարվածության աճ։ Պետք է խոստովանեմ, որ դետալներին ծանոթ չեմ եւ այսօր հայտնի կդառնա, հավանաբար Բեռլինը, որ լինելով հարթակ, որոշակի մասնակցություն կունենա, որից հետո արտգործնախարարները արդեն միասին կքննարկեն քաղաքական համաձայնագիրը։ Պարոն Խանդանյան, դուք խոսեցիք, որ ավելի այսպես դեմ-առ-դեմ հանդիպումները եւ այդ հանդիպումներում դետալները համաձայնեցնելը եւ Հայաստանում տեղում արձանագրելն է նախընտրելի, այսինքն այդ փոխանակումները կդադարեն, հայկական կողմում է հրաժարվել դրանից եւ միայն բանակցություններում համաձայնեցնել քաղաքական պայմանագրի նախագիծը։ Չէ, խոսքը դադարեցնելու մասին չէ, որովհետեւ վերջնական ձևակերպումների, իրավաբանների հետ համաձայնեցնելու երկու կողմն էլ, հա, իրավաբանների եւ ձևակերպումների հարցում անընդհատ խորհրդատվության կարիք է զգում, որը Երևան եւ Բաքու վերադառնալուց հետո են անում եւ հավանաբար այդ process-ը կշարունակվի, բայց դա այսպես ասեմ, պետք է չդառնա բովանդակությունը քննարկելու հարթակ, հա, բովանդակությունը շատ ավելի կարեւոր է, երբ որ բանակցությունների ընթացում է քննարկվում, իսկ արդեն տեխնիկական շտկումները, ձևակերպումների վերջնականացումը իհարկե պետք է կարելի է իրականացնել նաև այդպես։ Պարոն Խանդեան, բանակցությունների, այսպես ասեմ, հա, ընդհատման փուլում Ադրբեջանը բազմաթիվ պահանջներ է ներկայացրել, Անխոչնդոտ, այսպես ճանապարհ դեպի Նախիջևան, ութ գյուղերի վերադարձ առանց քննարկելու հայկական կողմի, հա, այդ գյուղերի մասին վարչապետի արած հայտարարությունը, Ադրբեջան ների վերադարձ Հայաստան, այս բոլոր պահանջները տեղ գտնում են խաղաղության պայմանագրի նախագծի փոխանակումների։ Ես պիտի ասեմ, որ խաղաղության պայմանագրի մեր խմբագրումներում
ամբողջ բովանդակությունը կառուցված է այն երեք սկզբունքների հիման վրա, որոնք համաձայնեցվել են Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ։ Իհարկե Ադրբեջանը փորձում է հետ քայլ անել այդ սկզբունքներից եւ որոշակի դետալներ փոխելով խախտել է սկզբունքների դրամաբանությունը, բայց այնուամենայնիվ մեր պնդումն այն է, որ այդ երեք սկզբունքների շրջանակներում պետք է համաձայնագիրը ուրեմն ստորագրվի եւ տեքստը պիտի այդ շրջանակներում կազմվի, այդ թվում եւ դուք նշեցիք օրինակ կոմունիկացիաների վերաբերյալ, որ այդ չորս սկզբունքները, որ ապաշրջափակման վերաբերյալ կան, սուվերենություն, ինքնիշխանություն, հավասարությունը եւ փոխադարձությունը, պետք է արձանագրված լինեն համաձայնագրում։ Տարեվերջին հայկական կողմը պաշտոնյաները շատ այսպես մեծ հույսեր ունեին, որ այս տարի ստորագրում կգնի կառուցման պայմանագրի։ Հիմա այդ հույսերը իդերևել են, թե նույն ձևի պահպանվում։ Չէ, հույսերը պահպանվում են, բայց ինչպես միշտ հայկական կողմը բաց է, հա, այդ խոսակցությանը եւ հարցերը, նույնիսկ ամենաբարձ հարցերը աշխատանքային մակարդակում բանակցությունների ընթացքում քննարկելուն, եւ այստեղ իսկապես խնդիրը Ադրբեջանի վարկագիծն է եւ բանակցությունների սեղան վերադառնալու կառուցողական դիրքորոշումներ ձևավորելու մեջ է խնդիրը։ Երբ որ դա տեղի ունենա, ապա իհարկե հույս կա, որ փոթապակյան հնարավոր կլինի դա։ Պարոն Անդանյան, երեք առաջ Միրզանը նորից ասել է այդպես վերահսկման ռազմական, այսպես բալասի վերահսկման մասին է խոսել, նաև չհարցակվելու, բայց մենք նշում ենք, որ Ադրբեջանը անսպառ զինվում է, անընդհատ այսպես այդ խնդիրը կա, երբ նա զինվում է, այսպես այս հայկական կողմից այս պնդումը, որ պետք է վերահսկենք միմյանց այսպես այդ գործընթացը, դա իրատեսական է, և ինչու համար է զինվումը վերցրել Ադրբեջանը։ Դե իհարկե, եթե մենք մտածում ենք, որ պետք է կայունություն եւ խաղաղություն հաստատվի տարածաշրջանում, շատ կարեւոր կլինի նման քայլը եւս սպառազինությունների վերահսկումը, որի վերաբերյալ հայտարարություններ են հնչել հայկական կողմից եւ երեք նաեւ արտգործնախարարի կողմից, եւ սա նաեւ սրան արձագանքը եւս հաստատի արժեք, իսկապես Ադրբեջանը իր են պաշտոնական հայտարարություններին, եւ որ պատրաստում է խաղաղության, որ չի պատրաստվում հարձակվել, հա, սրան արձագանքը եւս կարող է ցույց տալ, թե որոնք են Ադրբեջանի իսկական մտադրությունները, բայց տեսեք, աշխարհի բոլոր երկրները զինվում են, բայց Հայաստանն էլ զինվում, բայց մենք գիտենք, որ Հայաստանը զինվում է իր սահմանները պաշտպանելու համար, եւ նման պայմանագրային շրջանակը, եթե դա տեղի ունենա Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, կարող է գործուն երաշխիք լինել, որպեսզի վստահ լինել, որ երկրները սպառազինությունը ձեռք են բերում պաշտպանվելու նպատակով։ Ադրբեջանը արդեն մերժել է այդ առաջարկը, որը այս ամիսների ընթացքում հնչում է։ Հիմա ինչի մասին է այդ մերժումը։ Դա կրկին դա այդ Ադրբեջանի ոչ կառուցողական պահվածքի մասին է խոսում, եւ մենք շարունակելու ենք այս գաղափարը հնչեցնել, որովհետեւ Ադրբեջանն էլ, հա, իրենց ներքին խոսույթում կամ նաեւ արտաքին խոսույթում անընդհատ մեր զինվելու մասին է մտահոգություններ բարձրաձայնում, ասելով, որ Հայաստանը շարունակում է տարածքային պահանջներ ունենալ Ադրբեջանի նկատմամբ եւ այլն եւ այլն, բայց մեր առաջարկը հենց դրա մասին է, որ մենք անկեղծ ենք մեր դիրքորոշումների, եւ եթե դուք եւս անկեղծ եք, ապա պետք է համաձայնվեք դեպի։ Պարոն Խանդանյան, ի՞նչ կարծիք ունեն նիվնո պետությունները Ադրբեջանի ապակառուցողական լինելու մասին, նրանք եւս այդ կարծիքի են, մասնավորապես օրինակ Գերմանիան, Ամերիկա Միացյալ Նահանգները, եւ առանցիկ խնդրի նաեւ նշեիք, թե Ռուսաստանն ինչ կարեւորություն ունի այդ խաղաղության պայմանագրում, ու որքանով են արդյունավետ Ռուսաստանի միջնորդությունները։ Դե Ռուսաստանի միջնորդությունը սպահի նստեղության, եթե բանակցությունների կազմակերպման վերաբերյալ են, ապա այս շրջանում, ինչպես գիտեք, ռուսական միջնորդության բանակցություններ կամ հանդիպումներ տեղի չեն ունեցել, եւ եթե տեղի չեն ունեցել, ապա չեմ կարող գնահատական տալ դրանց արդյունավետությանը։ Իսկ ինչ վերաբերում է մյուս երկրներին, ապա մենք շարունակաբար ներկայացնում ենք մեր դիրքորոշումները եւ ներկայացնում ենք նաեւ Ադրբեջանի որոշ խոսույթի եւ պահանջների անընդունելիությունը, եւ ես կարող եմ ասել, որ
այն գործընկերները, որոնք ներգրաված են, հա, բանակցություններում կամ ցանկանում, այսինքն ցանկանում են ներդրում ունենալ, ապա նրանց համար ևս հասկանալի է մեր ասելիքի տրամաբանական լինելը, եւ այդ սկզբունքների տրամաբանական լինելը, եւ Ադրբեջանի պահանջների